սանտիմետրերի վրա եղանակները բաժանվել են այգու այս հատվածը հուլիսի վերջին օրերին ոռոգվել է այս կողմում արդեն աշուն է հողը ծարավ է դեռ հունիսից Հարություն Մարտինյանը իր միակ ապրուս ստեղծի այգին ընդամենը 4 անգամ է ջրել մայիսի 1-ից մինչև հուլիսի 27 սակայն վերջին ջուրը այգու մի հատվածին էր հասել ստացվում է որ ձեղցենիների կեսը 2 ամսից ավելի ջրի են սպասում Ձերքը վրեն չորացել է ջուրը նա անցյալ անգամ ջրելու պատճառը անցյալ անգամ է չորացել ոչ թե հիմա այլ էլ նա այն ժամանակ է չորացել եւ շատ ու շատ ջուղեր կան այնա էսա էս քիչքան համարյա 30% ջուղերը չորացել են Տարին բարեբերեր բերքի պակաս չկա, սակայն հիմա երբ այգեգործի չարչարանքը տուն պետք է հասնի, ծառերը չորանում են, բերքը վնասվում։ Ջուրը տվել եմ հունիսի 20-ին, որ հեսա չորացածա, մինչև հիմա չի ջրվեց տարածքը։ Ջրվեց, այս տարածքը կիսատ մնաց։ Այս մոտ մի 3000 մետր ինչ որ պակաս ավել, չջրվեցին, մինչև հիմա չի ջրվել։ Հունիսի 20-ին Դրանից հետո ջրել եմ հուլիսի 27-ին։ Հունիսի 20-ից մինչև հիմա քանի օր անում։ 2 ամիս ու կես, չէ՞։ Այս տարածքը 2 ամիս ու կես չի ջրել։ Գետնին թափված դեղցը որոշ ծառերի տակ նույնքան է, որքան ծառերի վրա գետնի թափվածը չի կորչի վաճառել հնարավոր է, սակայն այս դեպքում պարզ հաշվարկով 5 անգամ ավելի ցածր գնով կտա մթերողին։ Սրանք բոլորն էլ արեստական մեխանիկորեն հասունացած, սրանք հասուն չեն։ Սրանք թարամատ են, արդեն թափում են, լրիվ թափում։ Ես ու մտամ, ես ով կառնեմ։ Ես պետք է ծախեի 200 դրամ, 200 դրամ, բայց հիմա պետք է տանեմ, հանձնեմ 40 դրամով, 40 դրամ ինչ է։ Իմ ծախսը չի հանի դին։ Մենակ 60,000-ի պարատանությամբ արա, 300,000-300,000 ծախսել եմ սրա։ Հարություն Մարտինյանը մասնագիտությամբ գյուղատնտես է, այգին ստեղծել է 10 տարի առաջ։ Այն ժամանակ հաշվարկել էր 1 հեկտար դեղցենին մի մեծ ընտանիք կպահի։ Հիմա ընտանիքում 3-ն են, ցավոք 9-ն այլևս չկա։ Ապրում է ուսանող դստեր եւ քույր քրոջ հետ։ Ինքն էլ երկրորդ կարգի հաշմանդամ է, սակայն առողջական խնդիրները երկրորդ պլան են մղվում, երբ դեղցենիները սկսում են ծաղկել։ Այս տարի սպասում է առնվազն 8 տոննա։ Եվ հիմա մի տոննա հավաքել եմ հենց շատ Տագի թափաններն եմ հավաքել արի հանձնե մինչև հիմա։ Էլի թափում են ու հիմա ստուգ չեմ կարաս ինչքան հատ։ Բայց ես 8 տոննայից պակաս պետք է իսպաս։ Հարություն Մարտինյանը դիմել է Հանրապետության նախագահին ու վարչապետին։ Ոչ մի տեղից անարձագանք չի մնացել, բոլորը ուղղորդել են մեկ գերատեսչություն։ Ջրային տնտեսության պետական կոմիտեն ևս պատասխանել է, հաստատել, որ այգին վերջին անգամ ջրվել է հուլիսի 27-ին։ Պատասխանատուները եկել են այգին նայել ու հետո արձանագրել, որ այգին շատ լավ վիճակում է։ Հիմա կանաչ պիտի լինի, կանաչ, այս ձևից, նայի, այս մեջ ուղը լրիվ օգտվում է, տես տերև ինչքան բաց է։ Սա պետք է ասեմ, որ սինթեզ կատարի, ֆոտոսինթեզ, որ քլորոֆիլի հատիկները արտադրում են սպիտակուց բույսի համար։ Բայց ես այսի չորա թափվեց։ Սա միակ այգին չէ, Արարատյան դաշտն այս տարի ծարավ է։ Ուսի կառավարությունը որոշեց Սևանալճից ոռոգման նպատակով բաց թողնվող ջրի քանակը հասցնել 270 միլիոն խորանարդ մետրի, սակայն ինչպես երևում է, Սևանի ջուրը ամբողջությամբ չի հագեցնում հողերի ծարավը, կամ ջուրը հասնում է առաջին հերթին, այսպես ասած, առանձնահատուկ մարդկանց, դրա պակասը չկա նույնիսկ կառավարական միջանցքներում։ Ուրիշները չլում են այս պահանջի, ես չեմ կարող հողը թրջի։ Ոնց ասեմ, կար կանոն չկա, ոչ ցուցակ կա, ոչ բան կա, ասում սրա հերթնա, սրա հերթնա, ես չեմ կարող ապացուցի, թե իրոք ում հերթնա, կամ ես հերթի հետ ինչ գործ ունեմ, ծառը թույլատրվում է 15-ից 20 օր, ես 20 օր չեմ ուզում, ինձ տվեք 25 օր մեկ, 30 օր մեկ, թո ջուր տա, ես ինչի ջուրը մայրարվից քիչ են տալիս, այն կենտրոնական տեղից, բերմեն ստեղ էլ բախշում են, ես հերթի են տրում, հերթն էլ չի հասնում, Ինչ որտեղ մարդիկ մեղավոր չեն, արհեստականորեն հերթ են ստեղծում, հերթը շատ ասում են։ Մի անգամ որ ջրվի, ասենք մեկը այսօր ջրելա, մյուս անգամ հերթ կհասնի իրեն 60-65 օր հետո։ Հիմա Հարություն Մարտինյան ուղեգիրը ձեռքին ամեն օր սպասում է, որ իր հերթը հասնի, այգին ջրվի, հետո գնա վիրահատության։ Այդպես անցկացրել է հուլիսն էլ, օգոստոսն էլ, ու եթե վերջին օրերին ևս այգին չջրվի, ծառերը միայն այս տեսքը կունենան։ Աննա Դավթյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր Արմավիր։